Ծրագիրը, որը պետք է ներկայացնեմ, իրականացվում է կառավարության կողմից համաշխարհային բանկի վարկային միջոցներով։ Ծրագիրը մեկնարկել է 2011 թվականին և կավարտվի 2016 թվականին։ Ասեմ, որ ծրագրի իրականացման համար հիմք են հանդիսացել 2010 թվականին Հանրապետությունում կատարված ուսումնասիրությունները։ Ուսումնասիրությունները իրականացրել են միջազգային և տեղական փորձագետները, հիմնականում վերաբերվում է անասնապահության ոլորտին։ Ուսումնասիրության արդյունքներով պարզվել է, որ Հայաստանի Հանրապետությունում անասնապահության համար կան բավականին լավ հնարավորություններ, ռեսուրսներ, սակայն այն ամբողջական չի օգտագործվում։ Այդ իսկ պատճառով արդյունավետությունը անասնապահության, այսինքն մթերատվությունը, մսատվությունը պահանջվածից ավելի ցածր է։ Այսինքն առաջին խնդիրը, որ դրվեց ծրագրի իրականացման հիմքում, դա արոտավայրերի արդյունավետ օգտագործումն էր։ Երկրորդը կերի կայուն բազայի ստեղծումն էր մսուրային սեզոնին, որտեղ անասնապահության մեջ տարվա կեսը դա արոտային սեզոնն է, կենդանիները գտնվում են արոտավայրերում, իսկ կեսը մսուրային է ձմեռվա սեզոնին և անհրաժեշտություն կա կերով ապահովելու։ Հաջորդ խնդիրը, որը անասնապահության համար գտնում ենք, որ շատ կարևոր է, դա անասնաբուժական հարցերն են, այսինքն կենդանին պետք է լինի առողջ, որպեսզի տա անասնապահական մթերք և ծավալներով բարձր և ասենք սննդամթերքի անվտանգության պահանջներին համապատասխանի, որտեղ այսօր այդ խնդիրը շատ հրատապ դրված է ու ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Ծրագրի պահանջներից հիմնականը, որ առաջի բաղադրիչով, անասնապահության զարգացման բաղադրիչով պետք է 55 համայքում Հանրապետության 6 մարզերի, որտեղ անասնապահությունը ավելի զարգացած էր, դրանք Շիրակ, Արագածոտն, Լոռի, Գեղարքունիք, Սյունիք և Տավուշ։ Այս մարզերի 55 համայնքներում պետք է իրականացվեր ծրագիրը։ Համայնքները ընտրվում են որոշակի չափորոշիչներին համապատասխան, իսկ այդ չափորոշիչները նախորոք մշակված էին նախապատրաստական փուլում, սակայն ծրագրի իրականացման ընթացքում այն ավելի արդյունավետ իրականացման շնորհիվ և խնայված միջոցների հաշվին արդեն իսկ 81 համայնքում ծրագիր է իրականացվում։ Արդեն 4-5-րդ տարում մոնիտորինգի արդյունքներով բավականին լուրջ արդյունքներ արձանագրվել են։ Ես հիմա միջինացված թվեր կհրապարակեմ, կովերի կաթնատվությունը ավելացել է ավելի քան 20%-ով։ Մսատվությունը 18-ից 20%-ով, մանր եղջերավոր անասունների մոտ կատնատվությունը ավելացել է 16%-ով։ Յուրաքանչյուր ներդրված 1 դոլարը այս ծրագրի իրականացման ընթացքում մոտավորապես 1 տարվա ընթացքում բերում է 1 դոլարի եկամուտ։ Ծրագրերը շատ հաջող են իրականացվում, ասեմ, Գեղարքունիքի մարզում, որտեղ անասնապահության համար շատ բարենպաստ պայմաններ են, Շիրակի մարզում նույնպես անասնապահության համար բարենպաստ պայմաններ են, բոլոր մարզերում էլ ասեմ, որ ծրագիրը շատ պահանջված է։